Մեր եթերը շարունակվում է։ Այն շարունակվում է հերթական հարցազրույցով, մեր հյուրն է քաղաքագետ Ռոբերտ Ռևոնդյանը։ Բարևս պարոն Ռևոնդյան, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք։ 270 միլիոն դոլար հոստացել է մեզ Եվրամիությունը, Ուրսուլա ֆոն դեր Լայենը, 65 միլիոն միայն այս տարի հոստացել է Անտոնի Բլինքենը ԱՄՆ-ն։ Բայց արդյոք մեր հիմնական խոսույթը արևմուտքի հետ դա փողն է։ Արդյոք այս տնտեսական օրակարգը, իսկ օրակարգը կարծես թե տնտեսական է, իր հիմքում չի պարունակում այլ օրակարգ, ես դա բնութագրում եմ այսպես, ես կարող եմ սխալվել, փորձեմ ձեզ հետ քննարկել, արևմուտքի նպատակադրում, նպատակ փոխել հարավային Կովկասում գործող ստատուս քվոն։ Կարծում եմ հարավային Կովկասում գործող ստատուս քվոն արդեն գոյություն ունի, այն ստատուս քվոն, որը եղել է տարիներ շարունակ, 44 օրյայից հետո հաստատված։ 44 օրյայից հետո հաստատված առավել եւս գոյություն ունի, եւ գոյություն ունի սկսած 2022 թվականի հոկտեմբերից, կարելի նույնիսկ ասել սեպտեմբերից, երբ ակնհայտ դարձավ, որ այն մեխանիզմները, որոնք աշխատել են մինչ այդ, պատերազմից հետո, նույնիսկ ձևավորվելուց հետո, որոշակի տրանսֆորմացվելուց հետո, միևնույնն է չեն աշխատում, եւ տեղի ունեցած դիվերսիֆիկացիան գործընթաց, բայց այդպես շատ չհեռանալու համար մեր այսօրվա խնդրից, մեր այսօրվա նյութից վերադառնանք, այո, իսկապես խնդիրը գումարների մեջ չէ, խնդիրը նույնիսկ եթե լիներ միլիարդներ, խոսքը դրա մեջ չէ, խոսքը նրա մասին է, որ ձևավորվում է նոր փոխհարաբերությունների համակարգ, եւ այդ փոխհարաբերությունների համակարգում շատ կարեւոր թեզեր հնչեցին հայտարարությունների ընթացքում։ Ես կանգ առնեմ մի կարևոր դրույթի վրա, որի մասին խոսեց Բլինքենը իր խոսքում, նա 3 կարևոր հասկացություն փոխ կապեց իրար հետ, համատեղ ապագա, Հայաստանի ժողովրդի բարեկեցություն եւ ուժեղ եւ ժողովրդավարական Հայաստան, ասեք 3 հիմնարար կարելի ասել հասկացություններ, որոնք փոխ կապակցվելով ըստիս Բլինքենը ցանկանում էր ցույց տալ, որ մեկը առանց մյուսի հնարավոր չէ։ Եթե Հայաստանի ժողովուրդը ցանկանում է ունենալ բարեկեցիկ կյանք, եթե Հայաստանի Հանրապետությունը ցանկանում է լինել եւ կառուցել ժողովրդավարական Հայաստան մեր տարածաշրջանում, ապա համատեղ այլ ապագան, այլ ընտրանք չունի այս դեպքում։ Սա կարծես թե հասկացել են նաեւ Հայաստանի իշխանությունները, այդ պատճառով էլ մենք տեսնում ենք նմանատիպ գործընթացներ, թե այնտեղ կլինեն 270 միլիոն, թե 2 միլիարդ 700 միլիոն։ Սա արդեն ամենայն հավանականությամբ գալիս է դիմագրավելու հնարավորություններ տալու այն մարտահրավերներին, որոնք պարունակում է այն գործընթացը, որը որդեգրել է Հայաստանը։ Արդյոք Հայաստանի իշխանությունները եւ եվրոպական ամերիկյան գործընկերները, դա շատ կարեւոր է, արդյոք խոսում են այսօր խոսում են մեկ լեզվով։ Նման է իրականում այն, ինչ տեղի է ունենում նրան, որ Հայաստանը խոսում է մեկ լեզվով արևմտյան ընտանիքի հետ։ Քաղաքակրթական առումով իհարկե այստեղ ընդհանրապես քննարկելու բան չկա, այն որ Հայաստանը եվրոպական քաղաքակրթության մաս է եւ մշտապես եղել է հեճուկս եվրասիականների, դա կարծում եմ վիճելու բան չէ, բայց այս պահին մենք չենք խոսում քաղաքակրթական նշանակության մասին, մենք խոսում ենք քաղաքական գործընթացների տրամաբանության մասին, աշխարհակաղակական գործընթացների տրամաբանության մասին, եւ կարծես թե Հայաստանը ընթանում է դեպի մի, այսպես ասենք, հանգրվան, որտեղ գուցե այլևս հնարավոր չլինի այսպես կոչված կոմպլեմենտար գործողություններ, հնարավոր չլինի հիբրիդային գործընթացներ ձևավորել, որտեղ կարելի կլինի խուսանավել վերջնական ընտրությունից։ Արդյոք Հայաստանը դա անում է, որովհետև այդպես է ցանկանում, ես կարծում եմ, որ ոչ։ Հայաստանը դա անում է, որովհետև Հայաստանին դրեցին այնպեսի իրավիճակում, որի դեպքում Հայաստանին այլ բան չէր մնում, քան փնտրել այլ հնարավորություններ։ Եվ այդ այլ հնարավորությունները իսկապես Հայաստանին տանում են դեպի իմ նշած հանգրվանը։ Մի փոքր առաջ Իլհամ Ալիևը շատ հետաքրքիր հայտարարություն է արել, նա ասել է, որ Փաշինյան, Բլինքեն, ֆոն դեր Լայեն հանդիպման նպատակը Ադրբեջանի մեկուսացումն է։ Իսկապես ոչ միայն Ադրբեջանի հայտարարությունը, այլ նաև մինչ այդ Թուրքիայից հնչող հայտարարությունը, ով դատապարտել էր այդ հանդիպումը, կարծում եմ որոշակի տուրք են տալիս Ռուսաստանի մտահոգություններին, իրականում այլ մոտեցումներ, այլ հայտարարություններ
կոնկրետ Թուրքիայի կողմից չկան, որոնք մտահոգություններ հայտնեն այս հանդիպման վերաբերյալ։ Ես կարծում եմ Թուրքիան եւ Ադրբեջանը կապված 44-օրյա պատերազմի հետ որոշակի, չասենք պարտավորություններ, գուցե այդպես չգրված ցանկություններ կամ մղումներ ունեն Թուրք տալու Ռուսաստանի ցանկությունների, Ռուսաստանի մտածումներին, եւ այս հայտարարությունները իրենց կողմից Ռուսաստանին մատուցված ծառայություններ են, որպեսզի հետագայում կարողանա Ռուսաստանին ասել, թե իրենք ինչ կարող էին արեցին, բայց ինչ անեն, եթե Հայաստանը այդպես անառակ զավակ դուրս եկավ, իրենց խոսքերով հավանաբար այսպիսին կլինի խոսակցությունը Ռուսաստանի հետ։ Ավելի մեծ անհանգստություն ես տեսնում եմ Ռուսաստանի կողմից, ես տեսնում եմ, որ Ռուսաստանը սա բնութագրում է որպես աշխարհաքաղաքական հարված իր շահերին, իր կողմից ենթադրվող ազդեցության գոտում, որովհետև այդ ազդեցության գոտին 2022 թվականի փետրվարի 24-ից հետո այլևս իր ազդեցության գոտին չէ։ Ռուսաստանի քայլերի շնորհիվ։ Այո, հենց Ռուսաստանի քայլերի շնորհիվ, եւ ազդեցության գոտին չէ ոչ միայն հարավային Կովկասը, նրա ազդեցության գոտին չէ ամբողջ այսպես կոչված այդ խորհրդային աշխարհագրական տարածությունը։ Տեսեք, ես ճիշտն ասած զարմացա, երբ տեսա, որ այն հայտարարությունը, որ միջինասիական 4 հանրապետություններ Ադրբեջանի հետ զորավարություններ են անցկացնելու, այո, հապկի անդամներ, եւ ընդ որում այդտեղ չկա Ռուսաստանը։ Ես համոզված եմ, որ սա Ռուսաստանի ցանկությունը չի եղել չմասնակցել այս զորավարություններին։ Ես համոզված եմ, որ այս 5 պետությունները, Ադրբեջանը եւս, այդ 4 պետությունները համատեղ ուղղակի շրջանցել են Ռուսաստան, շրջանցել են, որովհետեւ կարողացել են։ Ոչ թե Ադրբեջանը ՆԱՏՕ-ական բանակ է ստեղծում Թուրքիայի օգնությամբ։ Այո, Ադրբեջանը ՆԱՏՕ-ական բանակ է ստեղծում, ընդ որում Ռուսաստանի միջամտությամբ եւ ցանկությամբ եւ թողտվությամբ։ Հիշենք, որ Ռուսաստանը ինքն է Թուրքիային վերել Ադրբեջան։ Այո։ Հիշենք, որ մենք անընդհատ մոռանում ենք այդ մասին, համարյան դեպս Հայաստանում շատ շրջանակներ կան, որոնք համարորեն չեն ուզում այդ իսկապես հիշատակել այդ փաստը։ Հիշենք, որ ռուս-թուրքական համագործակցությունը նույնիսկ ՆԱՏՕ-ի կազմում այլ պետությունների որոշակի մտահոգությունն է առաջ բերել։ Այնուամենայնիվ, այս պահին այդ զորավարության մասի խոսքերը կարծես թե շրջանցում են Ռուսաստանին, բայց մենք չենք տեսնի Ռուսաստանի կողմից այնպիսի արձագանք, ինչպես Հայաստանի գործողությունների դեպքում, ինչու ես նշեմ, որովհետև Ռուսաստանը բավական մեղմ է լինում բոլոր այն դեպքերում, երբ գործ է ունենում արդեն տեղի ունեցած իրադարձությունների հետ։ Նման դեպք է Հայաստանի կողմից Ռոմի ստատուտի վավերացումը, որից առաջ որոշ գործիչներ այդպես ապոկալիպտիկ հայտարարություններ եւ կանխատեսումներ էին անում, բայց նույնիսկ նրանց կանխատեսումների 1%-ը իրականություն չի դարձել Ռուսաստանի Ռուսաստանից բացի հայտարարություններից որևէ էական խնդիր Հայաստանը չի ունեցել, եթե չհաշվենք 1-2 օրով լարսում ինչ-որ խնդիրները եւ ջերմուկի հետ կապված խնդիրը։ Շարունակեմ Իլհամ Ալիևի հայտարարությունը, փորձենք դրամաբանել։ Արդյոք Բլինքեն, ֆոն դեր Լայեն, Փաշինյան հանդիպման նպատակը ոչ թե Ադրբեջանի մեկուսացումն է, այլ փորձ է Ադրբեջանին պայմանական ռուսական դաշտից, որտեղ նա գտնվում է այսօր, վերադարձնել արևմտյան հարթակներ, վերադարձնել բուն բանակցային process Հայաստանի հետ, որովհետև մենք բոլորս հասկանում ենք, որ այն ինչ հիմա տեղի է ունենում Բրյուսելում, դա արևմտքի պատասխանն է Ադրբեջանի քաղաքականության, ըստ որի Ադրբեջանը մի դիրք է կանգնել եւ ասում է, ես ուզում եմ ամեն ինչ եւ այսօր եւ ոչ վաղը։ Հայաստանը պետք է ոչնչացվի որպես ինքնիշխան գործոն, ես եմ թելադրողը, այսինքն ինքը փորձում է խաղի կանոններ թելադրել։ Եվ արդյոք հիմա արևմուտքը Բրյուսելում չի ձևավորում մի աշխարհակայական իրավիճակ, որը մեկուսացնելով, այո, մեկուսացնելով Ադրբեջանին, ստիպելու է նրան վերադառնալ բանակցային օրակարգ, այսպես կոչված Գրանադայի օրակարգը, եւ վերջնականապես այս տարածաշրջանը որպես վերջնարդյունք Ռուսաստանի տակից հանել։ Եկեք դիտարկենք բազմաթիվ գործոնները, որոնք ընկած են այս հանդիպման հիմքում, եւ հատկապես այն գործոնները, որոնք վերաբերում են ձեր հարցի ենթատեքստին։ Նախ, այն, որ Հայաստանի կարողունակությունները բարձրացնելուն միտված գործողություններ հնարավոր են, կանխատեսվում էր դեռևս դեկտեմբեր-հունվարին, երբ ենթադրվում էր, որ Ադրբեջանի նախագահական արտակենտրություններից հետո գուցե Ադրբեջանը վերադառնա կարթողական հուն։
նման որոշակի նշաններ երևացին Գերմանիայում երկու հանդիպումների մասին է խոսքը, այնուամենայնիվ կարծես թե Ադրբեջան դրանց հետո նորից սառեցրեց եւ փորձեց խաղալ եւ ամիջապես իսկապես հետեւեց արևմուտքի պատասխանը, բայց մյուս կողմից եկեք հիշենք, որ 2013 թվականին արևելյան գործընկերության 6 պետություններից միայն 4-ի հետ էին պատրաստվում, 4-ի հետ էր պատրաստվում Եվրամիությունը ստորագրել ասոցիացիան համաձայնագիրը։ Ինչու՞, ակնհայտ է ինչու, որովհետեւ մյուս երկուսը, Ադրբեջանը եւ Բելոռուսը, չէին իրականացրել իրենց տնային աշխատանքը, իրենց ներքին համակարգը բացարձակապես չէր համապատասխանում այն պայմաններին, որոնք առաջադրվում էին այդ ասոցիացիան պայմանագրերով, այդ պետությունները նույնիսկ չէին էլ փորձել բարեփոխումների այդ փաթեթը իրականություն դարձնել, ի տարբերություն մյուս 4 պետությունների, որտեղ որոշակի նշաններ երևում էին, իսկ Ուկրաինայի եւ Վրաստանի հարցում, ինչպես Եվրամիության պաշտոնյաներն էին ասում, շատ ավելի առաջանցիկ տեմպերով աշխատանքներ էին կատարվել։ Եվ խոսել այն մասին, որ այսօր են որոշել Ադրբեջանի մեկուսացնել, այսօր են որոշել Հայաստանը ինտեգրել եւ Ադրբեջանը մնա հետ, դա մի փոքր չի համատեղվում իրականության հետ։ Հայաստանը ակնհայտորեն 2018-ից, իսկ շատ ավելի արագ 2022 թվականի աշնանից սկսեց բարեփոխումներ բազմաթիվ ոլորտներում։ Իհարկե մենք շատ ենք բողոքում, որ Հայաստանի իշխանությունները շատ հարցերում հապաղում են, այնուամենայնիվ շատ հարցերում են նրանք գործողություններ իրականացնում են եւ դա նկատվում եւ գնահատվում։ Եվ այն, որ այսօր այլևս չկան այդ խոչընդոտող հանգամանքները, որոնք հիմնականում ձևավորվեցին սկսած 2013 թվականի սեպտեմբերի 3-ից, բոլոր հանգամանքների մասին չի խոսքը, շատ էր այդ հանգամանքներից չկան, հնարավորություն է տալիս Հայաստանին վերադարձնել այդ ինտեգրման ճանապարհ։ Իրականում Հայաստանը ոչ թե ընտրում է, այլ վերադառնում է այդ ճանապարհ։ Եվ անհրաժեշտ է նշել, որ այստեղ Ադրբեջանը իսկապես մնում է դուրս։ Եկեք մի շատ կարևոր բանի մասին ես հիշեցնեմ, որ նախկինում մինչ հավանաբար 2013 թվականը բոլոր գործընթացներում Հայաստանը եւ Ադրբեջանը թեև նշվում էր, որ որոշակի տարբերություն կա տնային աշխատանքների միջև, այնուամենայնիվ համատեղ էին ընդգրկվում։ Հիշենք, Եվրախորհրդի անդամ դարձան միասին, որոշակի պայմանագրեր են ստորագրել միաժամանակ եւ այլն, բայց կարծես թե 2013 թվականին այդ ստատուս քվոն այլևս սկսեց չպահպանվել, հենց նրա համար, ինչ ես ասացի, որովհետեւ Ադրբեջանը շատ էր հետ մնացել այդ գործընթացների առումով։ Այսօր իրավիճակը նույնն է, այսօր իսկապես Ադրբեջանին պատկերացնել այն գործընթացներում, որոնք որտեղ Հայաստանն է, այնքան էլ հեշտ չէ։ Ադրբեջանը կոշտ ավտորիտար պետություն է, Ադրբեջանում մարդու իրավունքները ոտնահարվում են ամեն քայլափոխի, Ադրբեջանում բազմաթիվ խնդիրներ կան կապված եվրոպական արժեքների հետ եւ այլն։ Ինչի մասին երեք խոսվեց պետ դեպի հայտարարության մեջ Բլինքեն Ալիև։ Այո, այո, խոսակցության ընթացքում։ Եվ նման ստատուս քվո պահելու ոչ միայն պատճառ չկա, այլև հնարավորություն չկա ստատուս քվո պահպանելու։ Եվ այս առումով այո, Ադրբեջանը կարող է մեկուսանալ, բայց ինքը իրեն պետք է մեղադրի, որովհետև նրանք իրենց տնային աշխատանքը, ինչպես ասացի, ոչ միայն չեն կատարել, այլև չեն էլ փորձում կատարել։ Երեկվա Բլինքեն Ալիև հեռախոսազրույցի արդյունքներով հնչեց մեկ միտք, շատ կարևոր միտք ըստիս, որի մասին որքանով ես հասկանում, Հայաստանում շատ քիչ խոսվեց, եւ դա այնքան էլ արդար չէ։ Իդեպ այդ միտքը պետ դեպի այդ ռելիզում չկար ադրբեջանական տարբերակում էր, բարձր որ մեկա Պրահայի եւ Պրահային եւ Ալմաթի Ադրբեջանի հավատարիմ լինելու փաստով։ Ալիևը առաջի անգամ է այդ մասին ասում, նա առաջի անգամ է ասում եւ այն էլ Բլինքենի հետ հեռախոսազրույցում, որ Ադրբեջանը հավատարիմ է մեծ հաշվով Ալմաթին։ Տեսեք, արդյոք սա այս հայտարարությունը չի արվել սակակման նպատակով Բրյուսելին ընդառաջ, որպեսզի ԱՄՆ-ի դիրքորոշումը եւ Եվրամիության դիրքորոշումը այսօրվա սամմիտի ժամանակ մի փոքր մեղմեցնի կապված Ադրբեջանի հետ։ Համաձայն եմ, այո, ամենայն հավանականությամբ հենց այդ մտայնությունն է ունեցել, բայց եկեք հիշենք, որ Ալիևը առաջին անգամ է ասում հանրային, այսինքն առաջանգում է հանրայնացվում, որովհետեւ նախկինում օրինակ Շառլ Միշելը մեկ անգամ խոսել է այն մասին, որ փակհանդիպման ժամանակ Ալիևը ընդունել է դա, մենք գիտենք այդ մասին, այո, այս պահին կարծես թե իրենք են հանրայնացնում, Ադրբեջանն էլ է հանրայնացնում, եւ այո, տեսեք, մենք խոսեցինք այն մասին, որ ընտրություններից հետո կարծես թե զարգացումները չբավարարեցին
արևմուտքի սպասումները եւ արևմուտքը գնում է Հայաստանի կարողունակությունները մեծացնելու ճանապարով, ինչքան էլ որ խոսեն դա անդեմ Ադրբեջանի չէ, բայց իրականում եթե Հայաստանը զարգանում է, դա անդեմ Ադրբեջանի է, որովհետեւ Ադրբեջանի համար Հայաստանը ճշտամի է անկախ ամեն ինչից։ Իսկ Ադրբեջանը փորձում է մեղմել այդ ազդեցությունը, փորձում է մեղմել այդ Գերմանիայի երկու հանդիպումներով, կարծես թե չի ստացվում, հիմա էլ փորձում է մեղմել նման հայտարարություններով։ Թե այդ հայտարարությունները կունենան շարունակություն եւ արդյոք Ադրբեջանը իսկապես փորձում է վերադառնալ կառուցողական հում, ժամանակը ցույց կտա, բայց Այո, ընդհանրապես ժամանակ է փորձում ձգել հերթականը։ Տեսեք, մենք հայտնվել ենք մի այնպիսի իրավիճակում, որ երկու զարգացումների, երկու այլընտրանքային տարբերակների դեպքում էլ բավական շատ շահելու տեղ ունենք, եթե Ադրբեջանը շարունակում է, ես համոզված եմ, որ Հայաստանին տրամադրվող օգնությունը եւ դա գումարի մասին չէ, կբազմապատկվի, կավելանա, ոլորտային ավելի լայն ընդգրկվածություն կունենա։ Եթե Ադրբեջանը վերադառնում է կառուցողական հուն, հնարավոր կլինի գնալ այդ խաղաղ գոյակցության ապահովման ճանապարհով, ինչ որ ժամանակ կոնե։ Այնուամենայնիվ, պատկերավոր ասած, այսպիսի բրյուսելներ դեռ շատ են լինել։ Հուսանք, որ ավելի շատ են լինում։ Տեսեք, պարոն Ղոդյան, կա եւս մեկ շատ կարեւոր հարց՝ Հայաստանում էմոցիոնալ ֆոնը, ես հասկանում եմ այդ ֆոնը, էմոցիաներն են հիմնականում աշխատում, մարդիկ պահանջում են հապկից անհապաղ դուրս գալ։ Ես օրինակ այլ կարծիք ունեմ, ես կարծում եմ, որ հապկը իրականում դա մի կազմակերպություն է, որը ուղղակի մենք պետք է թողնենք, այսպես ասեմ, պատկերավոր փոշին շարունակի նստել վրեն, կապված մեր անդամակցության հետ։ Եվ իրականում մենք ավելի լուրջ խնդիրներ ունենք, եւ դուք կարծում եմ դա շատ լավ գիտեք, որպես այդ ոլորտում մասնակից ԵԱՏՄ-ի հետ։ Մեր խնդիրները ԵԱՏՄ-ում են, այլ ոչ թե հապկում, որովհետեւ դիվերսիֆիկացիան զենքի մատակարարումների շարունակվում է, մենք դա տեսնում ենք, ուղղությունները շարունակում են շատանալ։ Մենք խնդիրները կապված են ԵԱՏՄ-ի հետ, եւ արդյոք այն, ինչ կատարվում է հիմա Բրյուսելում, այդ խնդիրները լուծելու մասին չեն։ Ձեր մոտեցման հետ մասամբ եմ համաձայն, կապված հապկի հետ, առաջին մասը, որ եթե համաձայն չեմ, հապկից մեր դուրս գալը ընդհակառակը մենք ուշացրել ենք իմ կարծիքով։ Ինչ է տալու մեզ դա։ Վաղ հապկից դուրս եկա, ինչ է մեզ տալու։ Նախ բազմաթիվ են վկայությունները, որ հապկում գտնվելը մեզ խանգարում է դիվերսիֆիկացման հարցում։ Թեև Ֆրանսիայի, Հնդկաստանի դեպքում չի խանգարում, բայց ես ցեզ հավատացնում եմ, որ կան դեռևս պետություններ, այդ թվում Եվրամիության անդամ պետություններ, ովքեր Հայաստանի հետ բանակցությունների ընթացքում պատճառ են բերում, գուցե դա միայն առիթ է, գուցե դա միայն հնարավորություն է չօգնել, բայց այդ պատճառը բերում են, որ դուք հապկի անդամ եք։ Եթե մենք PF-ին միանանք վերջնականապես եւ սկսենք աջակցություն ստանալ, դուք ձեր կարծիքը կփոխեք։ Թող գա ժամանակը կհասկանանք, այնուամենայնիվ ես կարծում եմ, այստեղ կա եւս մեկ խնդիր հապկի հետ կապված։ Այն, որ Հայաստանը կարող է այսօր եւ կարող է 3 դուրս գալ հապկից, հնարավոր է իրականացնել, օրինակ այլ ուղություններով որոշակի ձեռքբերումներ ունենալով, ներկայացնելով դա ամենաքիչը հոգեբանական որպես առավելություն Հայաստանի ժողովրդի մոտ, ներկայացնելով դա, ես ասում եմ, դա էմոցիոնալ ֆոն է, բազմաթիվ նաև այլ գործոններ, ներկայացնելով դա այլ գործընկերներին որպես Հայաստանի կողմից քայլ, ինչպես օրինակ ստատուտի վավերացումներ, որից հետո Հայաստանը ընդգրկվեց մի այնպիսի ակումբում, որտեղ Հայաստանի նկատմամբ Հայաստանի հեղինակությունը բարձրացավ։ Իսկ այն ժամանակ, երբ օրինակ հապկը Հայաստանին կհեռացնի, մենք այդ ամբողջը ստանալ չենք կարող։ Խոսքը այսպիսի խնդիրների մասին։ Բայց եկեք վերադառնանք ԵԱՏՄ-ի մասին։ Այո, ես համաձայն եմ, եւ այստեղ էլ ձեր առաջին մասի հետ իմ անհամաձայնությունը հիմնավորումն է ստանում։ Ինչու է այդպես ստացվել, որ ԵԱՏՄ-ն ավելի կարևոր է ստացվել, այդպես, որովհետեւ Հայաստանը հապկում գործունեություն չի ծավալում։ Եթե Հայաստանը հապկում գործունեություն ծավալեր, ԵԱՏՄ-ը ավելի կարևոր չէր լինի որևէ դեպքում, որովհետև անվտանգային ռազմական ոլորտը այս պահին Հայաստանի համար շատ ավելի կարևոր է, քան տնտեսականը։ Եվ եթե Հայաստանը լիներ հապկում ակտիվ անդամ, Հայաստանը շարունակեր գործել հապկում եւ դրա պատճառով խնդիրներ ունենար գոնե այն հանրային մակարդակում, որ ունենք Ֆրանսիայի, նույն Հնդկաստանի հետ փոխհարաբերությունում, Մեծ Բրիտանիայի հետ փոխհարաբերությունում եւ այլն եւ այլն Միացյալ Նահանգների հետ փոխհարաբերություններում մենք ԵԱՏՄ-ի մասին չենք խոսի։ Մենք ԵԱՏՄ-ի մասին խոսում ենք, որովհետև Հայաստանը գոնե սառեցրել է իր մասնակցությունը հապկում։ Եվ եկել հասել ենք ԵԱՏՄ-ին եւ եկել հասել ենք տնտեսական փոխհարաբերություններին։ Այո, այստեղ ամբողջությամբ համաձայն եմ, այն ինչ տեղի ունենում Բրյուսելում, որոշակիորեն նաեւ կանխարգելում է այն մարտահրավերները կամ հնարավորությունները ստեղծում պատասխանելու այն մարտահրավերներին, որոնք մենք կարող ենք ունենալ տնտեսական ոլորտում։ Բայց նորից եկեք վերադառնանք մի փոքր հետ, հիշենք, որ այն, ինչի մասին ես ասացի, Հռոմի ստատուտի վավերացումից հետո այն ամբողջ
այդ ողբերգական, ապոկալիպտիկ, ինչպես ուզում են անվանենք, կանխատեսում է, չիրականացան։ Իսկ ինչու չիրականացան։ Միթե Ռուսաստանը չէր ցանկանում ես պատշել։ Ոչ, իրականում Ռուսաստանի համար Հայաստանի գտնվելը ԵԱՏՄ-ում շատ ավելի կարևոր եւ արժեքավոր է, քան Հայաստանի գտնվելը ՀԱՊԿ-ում։ Ռուսաստանը Հայաստանի ԵԱՏՄ-ում գտնվելու դեպքում չի կորցրել տնտեսական հետ խորթային ինտեգրման այդ համաձուլվածքը ստանալու հույսը։ Հայաստանի դուրս գալու դեպքում, հաշվի առնելով նաև Ղազախստանի հետ կապված խնդիրները, Ռուսաստանը մնում է ԵԱՏՄ-ում, կարելի ասել Ռուսաստան-Բելարուս ոչինչ չասող այդ համագործակցության շրջանակներում, ինչը եկեք անվանենք իրեն իրենց անունով, Ռուսաստանի հետ խորթային այդ հողահավաքման, կայսերական հողահավաքման ծրագրերի, կարելի ասել, տապալման սկիզբը կհանդիսանա։ Իմիջիալյոց շատ կարևոր է նաև նշել ինձ թվում այս համատեքստում, որ Հայաստանի եւ Ղազախստանի միջև նոր հարաբերություններ են սկսում զարգանալ։ Այո, մենք սպասում ենք Ղազախստանից պատվիրակություն, որի հետ լինելու են բավական, կարծում եմ, հագեցած օրակարգով փոխհարաբերություններ, ընդ որում եկեք չմոռանանք, որ Ղազախստանն ինքը այս պահին Ռուսաստանի հետ որոշակի խնդիրներ ունի, ընդամենը 3 թե 2 օր առաջ, ես ճիշտ ասած չեմ հիշում, Ռուսաստանի որոշ փորձագետներ հայտարարում էին, թե ուկրաինական անօթաչուները Թաթարստանին հարվածել են Ղազախստանի տարածքից, ուրեմն մեկնարկելով, ինչ ակնհայտ ցլակների ուղում է դեպի Ղազախստան, բացի այդ կան նաև խնդիրներ կապված Ղազախստանում ռուսախոս ժողովրդի, այդպես շահերի պաշտպանության հարցի հետ, կան խնդիրներ Ղազախստանի չինական, Չինաստանի ուղղությամբ ավելի ակտիվ համագործակցության հետ կապված, ինչը դուրս չի գալիս Ռուսաստանում որոշակի շրջանակներին, եւ կարելի ասել, որ այդ խնդիրները ստեղծում են որոշակի դաշտ, որտեղ Ղազախստանը ինքը եւս կարող է սկսել այդ հակաինտեգրման գործընթացներին ավելի շատ դուր գտալ։ Դեռևս կարծում եմ, խոսք չկա ՀԱՊԿ-ի կամ ԵԱՏՄ-ի լքելու մասին, այնուամենայնիվ այն, որ Ղազախստանը որոշակի զգուշավորությամբ է վերաբերվում այդ ինտեգրացիոն գործընթացներին, դա երևում է անզնաշկով։ Շատ հետաքրքիր էր մեր զրույցը, կարծում եմ, պարոն Ղևոնդյան, շատ շատ շնորհակալ եմ ձեզ։ Մեր հյուրն էր քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը։ Բրյուսելում փաստորեն տեղի ունեցել Հայաստանի եւ Եվրամիության միջև Eurojust համաձայնագրի ստորագրման արարողությունը։ Այն ստորագրել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, Բելգիայի արտարադատության եւ հյուսիսային ծովի հարցերի նախարար Փոլ Ֆան Թիխելտը եւ արտարադատության հարցերի եվրամիության հանձնակատար Դիդիե Ռեյնդերսը։ Ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա եթերը, իսկ ձեզ առաջարկում եմ դիտել արարողությունը։